Ինոց Մինդայի մունիցիպալիտետում լուրեր է շրջանառվում այն մասին, որ շրջանում բացակայում է արագ թեստերը, որը եւ հնարավորություն չեր տալիս շրջանում ճշտել կորոնավարակի տարածման մակարդակը։ Սակայն քաղաքապետ Անիվարդ Մոսոյանի խոսքերով շրջանն արդեն համալրվել է այդ թեստերով։ Հիմնականը մեծամասնությամբ չեն ուզում բնակիչները հանձնել թեստեր։ Եթե ասում են, որ թեստերը այսօրվա դարությամբ փողով է, այո, փողով են այն թեստերը այն մարդկանց համար, ովքեր որ ոչ մի սիմպտոմներ չունեն, ուղղակի ուզում են համոզված լինել, թե նրանք վարակագիր են, թե չէ։ Մյուս դեպքերում, երբ պացիենտը, հիվանդը ունի համապատասխան նրա մոտ առկա են այն սիմպտոմները, որոնք որ բնորոշ են այս վիրուսին, հիմնականը ջերմությունն է եւ մնացած սիմպտոմները, այդ դեպքում բժիշկներից էլ երևի դուք վերցրել եք ինֆորմացիա այսօրվա դարությամբ, այդ դեպքում թեստերը անվճար են։ Ուղղակի մենք ունենք այն բանի խնդիրն, որ մեր բնակչությունը չի ուզում թեստավորվի, անցնի թեստեր, որպեսզի նրանց ազգանունը չգրանցվի կարանտինային զոնայի մեջ, չանցնի ընտանիքը։ Թեև այն անվճար է, սակայն ոչ բոլորի համար։ Անվճար թեստերից կարող են օգտվել այն անձինք, ովքեր ունեն վարակի ախտանիշերը եւ ստացել են ընտանեկան բժշկի կողմից ուղեգիր թեստ հանձնելու համար։ Ավելի մանրամասն այս թեմայի շուրջ ներկայացնում է ՀԱԿ-ի տնօրեն Տիգրան Եղոյանը։ Խնդիրը նրանում է, որ ինչ որ մի կերպ մտածվում է թեստերի պակաս ունենք կամ այդ գործողությունը ինչ որ ձևով չի ընթանում պատշաճին կամ ժողովրդի պահանջին, ուրեմն թեստերի նախ եւ առաջ 2800-ից ավել թեստ ունենք արագ թեստի մասին, 1280 թեստ էլ ունենք այն չերես լաբորատորիա Թբիլիսի կամ Քութայիսի, так что մեր запасները լրիվ հերիք է մեզ ահագին երկար ժամանակ, որտեղ որ եկան կատարվում է 8-ը, 10-ը, 1-2 դեպք եղե 10-ից ավել հետազոտվել։ Խնդիրը նրանում է, որ եթե գյուղական բնակիչ է, իրեն գյուղի բժշկից պետք է առնել նապրավելենիա եւ հետազոտվելու համար, եւ ռենտգենի, եւ ասենք հիվանդանոցին դիմելու համար։ Значит, հիվանդների համար էս է կարգականունը։ Այս պահի տերությամբ նրանք, ովքեր որ ցանկանում են, ոչինչ չունեն, ոչ մի նշան, ոչ կան շփում է եղել, ոչ էլ կան նշաններ ունեն, դա այս պահի դերությամբ էլ ասում եմ, հիվանդանոցում էլ թեստը վերցնում, բայց վճարով է։ Առաջ անցնելով ասեմ, որ շատ է հնարավոր, որ առաջիկայում անցկացվի մասսայական թեստավորման պրոցեսը, էլի։ Ահա։ Так что անանք ստանալու ոչինչ չկա, հիվանդ մարդը երբեք դուրս է չի մնա։ Եթե անհրաժեշտություն կլինի ինչ որ հարցեր կառաջանան, շատ շատերը գիտեն, նորից կդանեք իմ համարները, կզանգեն, հնարավորին չափ կօգնեք։ Միայն թե խնդիրը նրանում է, այսօրվա լաբորատորիայի մոշնստը եւ հիվանդանոցի մոշնստը չի երիկում, որտեղ 10 կոյկա, 15 կոյկան չի երիկում այդ ամբողջին, ովքեր որ հիվանդ են։ Շատերն էլ գիտեմ, ոչ թե ապահովցնելու համար, համոզված եմ, որ շատերն էլ ասենք թե իրաց թվում է հիվանդ են կամ դրանով մեծ բան պետք է փոխեն, բոլոր հիվանդները, ովքեր ճերմում են, ունեն գանգատները կովիդի վերաբերյալ, ասենք համի կորուստ, հոտի կորուստ, զգացողություն կոգորթում, զգացողություն քետամբանային ապարատում կամ սովորական մեր հասկացած գրիպի նման արդադրանքը եւ այլն, կարող են դիմել հատկապես ջերմողները հիվանդանոց եւ կստանան իրենց թեստավորումը։ Թեստավորումից հետո նրանք կարող են բուժումը ստանալ կամ տանը ծանրության աստիճանից կամ հիվանդանոցը եղած հնարավորության պայմաններում, որովհետեւ այսօր եթե 50 մարդ ցանկանա մեր հիվանդանոցում պարկել, դա հնարավոր չէ ֆիզիկա։ Բայց գիտեմ, որ ի պատիվ հիվանդանոցի պլանների գիտեմ, որ պետք է երրորդ հարկում կոյկաներ, մնացած հարմարություններ ստեղծվի, որ առաջիկայում նաև շատ շատերին պարկեսնեն։ Էլի հնարավորությունից ելնելով, կարող է մի օր 50 հիվանդ, կարող է մի օր 5 հիվանդ։ Գլխավոր խնդիրն նա է, որ եւ առողջապահության ծառայության սիստեմաները եւ մեր երեկ էլ այստեղ հանդիպում եղավ, բոլոր սիստեմաները
Եվ բժշկության բոլոր օղակները, առաջնային օղակը, գյուղական բժշկուհի, շտաբօգնություն, հիվանդանոց եւ մեր հիմնարկությունը մեկ նպատակի են ծառայում, ժամանակից շուտ հիվանդներին թեստավորեն, հիվանդներին ընդառաջեն, հիվանդները իրենց այդպես վախի ու սարսափի մեջ չպահեն։ Այս հիվանդության տոկոսները շատ լավ հայտնի է բոլորիս, ովքեր որ մի բան կարող եմ ասել, որ չունեն քրոնիկական հիվանդություններ, նրանք կարող են ընդհանրապես չվախենալ։ Բայց եթե ջերմությունով ու այլ կանգատների ընթացքով հիվանդության նշաններով է ընթանում գործը, անպայման դիմեն հիվանդանոցում։ Էլի եմ ասում, ղեկավարությունն էլ ինքը ցանկացավ, շտաբօգնությունն էլ ինքը ցանկացավ, հիվանդանոցն էլ, մենք էլ կարող ենք մեր անհատական կամ հիմնարկային բաներին, հեռախոսներին զանգել, միայն թե կարողանանք կազմակերպված, մեկիս դիմելով, խնդրելով դուրսը չթողնենք հիվանդ մարդուն։ Նորից եմ գրկում, թեստի առումով մենք 3000-ից ավել թեստ ունենք, երկու տեսակ են, բայց ես արագ թեստը արդեն ունենք 2800 թեստ, ինձ թվում է դա բավականին կերիք է։ Անկախ ամեն ինչից մեր բնակիչները շարունակում են թեր հավատորեն մոտենալ այս իրականությանը, որը մեծ սպառնալիք է մարդկանց կյանքում։ Իհարկե տարածված է, բայց ոչ մեկն չի ստուգել։ Իմ կարծիքով ոչ, սա երկար կշարունակվի ու սա միշտ լինելու է, քանի որ վիրուսը ինքը ենթարկվում է մուտացիայի, դե ինֆորմացիաները այնքան շատ են, այնքան տարբեր բաներ են գրում, որ հնարավոր չէ կենտրոնանալ մի բանի վրա ու մտածել, որ այս ամեն ինչը կանցնի։ Հավելենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը Վրաստանի հիվանդությունների կանխարգելման և հանրային առողջության կենտրոնին 26000 PCR թեստ է փոխանցել։ Տեղեկությունը տարածել է Վրաստանում ԱՄՆ-ի դեսպանատունը։ Վրաստանի բուժաշխատողների աջակցության նպատակով և COVID-19-ի դեմ պայքարելու համար ԱՄՆ-ի կառավարությունը USAID-ի միջոցով 26000 թեստ է փոխանցել։ Դրանք բաշխվելու են հիվանդանոցներին, կլինիկաներին ու լաբորատորիաներին երկրի ողջ տարածքում, ասված է դեսպանատան հայտարարությունում։ Հիշեցնենք, Վրաստանում սկսվել է ակտիվ թեստավորման փուլը, նախորդին օրինակ 17000 թեստ է արվել։